Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունել է Ղրղզական Հանրապետության խորհրդարանի նախագահ Նուրլանբեկ Տուրգունբեկ Ուղլուին։ Ալեն Սիմոնյանը նախ առանձնազրույց է ունեցել գործընկերոջ հետ, շնորհակալություն հայտնելով Հայաստան այցելելու իր հրավերն ընդունելու համար։ Նուրլանբեկ Տուրգունբեկ Ուղլուն իր հերթին շնորհակալություն է հայտնել Ազգային ժողովի նախագահին ջերմ ընդունելության համար, նշելով, որ տպավորված է Հայաստան այցով։ Առանձնազրույցին հաջորդել է պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպումը, որի ընթացքում քննարկվել են երկկողմ օրակարգին վերաբերող տարբեր հարցեր, մասնավորապես շեշտը դնելով միջխորհրդարանական համագործակցության, ինչպես նաև երկու երկրների խորհրդարաններում գործող բարեկամական խմբերի կապերի ակտիվացման վրա։ Ալեն Սիմոնյանն անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի արդեն ավարտին հասցված նախագծին, նշելով, որ հայկական կողմը պատրաստ է այն ստորագրել։ Դրան ի պատասխան Ղրղզստանի խորհրդարանի ղեկավարը նշել է, որ Ղրղզստանը պատրաստ է հարթակ տրամադրել Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման համար։ Երկու երկրների տնտեսական կապերի ակտիվացման համատեքստում Ազգային ժողովի նախագահը հատուկ շեշտադրել է խաղաղության խաչմերուկ նախագծի կարևորությունը։ Հանդիպման ավարտին երկու երկրների խորհրդարանների ղեկավարների կողմից ստորագրվել է Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի և Ղրղզական Հանրապետության Ժոգորկու Քենեշի միջև համագործակցության մասին հուշագիրը, որով նախատեսվում է ակտիվացնել երկու երկրների խորհրդարանների բարեկամական խմբերի, հանձնաժողովների և աշխատակազմերի համագործակցությունը։ Ղրղզստանի խորհրդարանի նախագահը շրջել է նաև Ազգային ժողովի շենքում և գրառում կատարել պատվավոր հյուրերի գրանցամատյանում։